Արտադրված է Հայաստանում հայկական զարդանախշերով նուրբ անկողնային պարագաներ արտադրող ընկերությունը, հիմա ոչ թե զարդանախշերով, սակայն առաջնագծի զինվորի համար տաք քնապարկեր է արտադրում։ Իհարկե դժվար է, մի քիչ ծանր գործ է, բայց մենք ամեն ինչ անում ենք, որ մեր տղաների համար լավ լինի։ Առաջին խմբականակը 200 քնապարկ, նույնքան էլ անձրևանոց արդեն առաջնագծում է։ Առաջին արձագանքները կան ջրակայուն ու տաք քնապարկերը նախատեսված են ձմեռային պայմանների համար։ Սա սինտիպոն է 4 սանտիմանոց, որը բավականին հաստ է ու ջուրը չի քաշում կտորի վրայից։ Ինքը շատ տաք է։ Մեր զինվորները այնտեղից արդեն մեզ ասել են, որ շատ տաք է։ Ընկերության հիմնադիր Տիգրան Հովանիսյանը հենց առաջնագծից խորհրդատու ունի, որպեսզի և քնապարկը, և անձրևանոցը գործածության համար հարմար լինեն։ Խորհրդակցում է դիրքերում կռվող եղբոր հետ, կարելուց հետո էլ նմուշն անձամբ է փորձում։ Կարեցինք, վերջացեցինք, խնդրում ենք հիմնադիրին, որտեղ եթե ինձ վրա լինում, ուրեմն ես 90% զինվորների համար լավ կլինի։ Քնապարկով ու անձրևանոցով չեն սահմանափակվել, անցնելու են ավելի բարդ պատվերի, շուտով կարտադրեն նաև կյանքեր փրկող զրահաբաճկոններ, ասում է Տիգրանը։ Համագործակցում են հայ վիրավոր հերոսներ հիմնադրամի հետ, հաճախ օգնության են հասնում նաև կամավորները, արդեն որոշել են պատերազմն ավարտվելուց հետո էլ կշարունակեն արտադրել բանակի համար։ Շնորհակալություն բոլոր այն ընկերություններին, որ մեր հետ հավասար այս նույն գործն են անում, մինչև մոտորերս հաղթանակ նշենք, վստահ ենք, որ կշարունակենք այս նույն աշխատանքը, բայց արդեն խաղաղ պայմաններում։ Մի քանի օրից արդեն երկրորդ խմբականակը առաջնագծում կլինի։ Վահե Կոստանդյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։